Ոչնչացրին Հայաստանի Հայաստան հայրենիքը, հիմա մնացել է պետությունը, ոչնչացնում են պետությունը մեր աչքի առաջ, եմ ենք բոլորս, այսպես խաղաքաբարի բաներ ենք ասում, Facebook-ում չոր բաներ ենք գրում, ես ասում եմ մեր բոլոր կուսակցություններին, ինչո՞ւն զբաղված իրենք, փոքր գուսակցական այսպես խնդիրներ են դնում և դուրս չեն գալիս, միավորվեք, սկզբունքորեն կարևոր չէ, ով է առաջնորդը, կարևոր չէ, սկիզբներ բանը հասկանալի է, խոսքները սկիզբը, բայց խոսքը ետևից եթե գործը չի գալիս, ինչու ենք մեղադրում մեր ժողովրդին, եթե չի գալիս գործը խոսքի ետևից, ինչու ենք մեղադրում մեր ժողովրդին, այս առանք եկան և ինչ արեցին, առաջի բանը, ոչնչացնել ամեն ինչ, ինչի մեջ հայ բառը կա. Հիշեք ինչ էր կատարվում, հայոց պատմություն, հայոց լեզու, հայ գրականություն, հայոց եկեղեցու պատմություն, չէ՞, վեհաբար հայդապետին քաշքշել, վիրավորել վեհաբար հայդապետին, սրբավազել հայոց առաքելական եկեղեցու, ինչ է, ամեն ինչ, ինչ հայկական էր ոչնչացնել, որպեսի վեր ժողովրդը վերազգե նախիրի, այդ նախիրը հեկավարել է հեշտը, մի հովին էր կարա հեկավարել, տխուր է, շատ տխուր է, եվ բոլորս մենք մեղավոր ենք, մենք բոլորս ենք մեղավոր, որ հանդուրժեցինք, ինչ արվեց, արվեց հետևյալը, բոլոր նախկինների, այսպես ասաց, տաղկինների գերբարից ստեղծեցին մի հրեշի գերբար, որ ամեն ինչ կուր է դվել, կերել է, ամեն բան կերել է Հանրապետությունում, նախկինները, նույնիսկ մի լրագրող աղջիկ մի անգամ ինձ ասեց, պարոն Տեր-Գուլանյան, դուք եք նախկինների, չէ, ասեցի, բալես, ես նախկին չեմ, նախկին եմ, բայց ես նախկան նախկին եմ, նախկան էի, ես նախկան եմ, ոչ թե նախկին, որտեղ նախկինները որ չգային, ես գայի, ես գարուն ամսագրի գլխավոր խմբակերն էի, նշանավոր մարդ էի, վերջ գրող բազմաթիվ գրքերի հեղինը, թարգմանված 21 լեզվով, գայի, եվ մեծ աշխատավարձ է իստանում, եվ որ օլիգարխները, երևի ես որվա օլիգարխները երազում են իր 80 ռուբլով աշխատանքի ընդունում են որևէ տեղ, չէ, 80 ռուբլին հարգելի աշխատավարձ է, 120 հարաբերի էր, եթե հիշում եք, այն ժամանակ ես 450 ռուբլի է իստանում աշխատավարձը, գլխավոր խմբակերների աշխատավարձ է, նահատարների աշխատավարձի չափերը, այո, ինչև է, ինչև է, նախկինների, մարդիկ, որոնք ստեղծել էին հանրապետությունը, մարդիկ, որոնք պատերազմն էին հաղթել, մարդիկ, որոնք լույս ու մութ տարիներին, հացի հերթեր էին կանգնել և լուր դարել էին այդ ամեն ինչը, որ հաղթենք, և արել էին այդ նախկիններն էին արել, նախկինների կանայք, նախկինների զավակները դիմացել էին դրանի ինչը, ինչև է, այսօր մի խնդրի առաջ ենք մենք կակնած, ասեցի, մենք
այս մարդկանց շնորհիվ, այս այսպես ասած տղիկի շնորհիվ մենք կորցրինք հայրենիքի զգացողությունը։ Մնացել է ոչնչացնեմ պետությունը։ Այսօր ճիշտ է ասում Ռուբեն Ղողոբյանը։ Այո, ճիշտ է ասում, ինչ որ ասում է։ Պետությունը եղբայր, ինչպես կարելի է այդքան խոնարհվել Թուրքիա առաջ, ինչպես կարելի է դա անել, ինչպես կարելի է թույլ տալ վերջին հաշվով, արժանապատվության խնդիր կա։ Մարդու ողնաշարը իր արժանապատվությունը ողնաշարի վրա է սեղմում, հիմնվի ողնաշարի վրա։ Եվ ապշելու բան, առանց մտածելու, որ խիղճ ու կրակ տեսքով Թուրքին ներդայանալով դու նրա խիղճը չես շարժի, այլ պահանջը կավերացնես։ Սա է, խնդիր է, որ չի ընկալվում։ Մեր, ես այլևս անգեղծ ասած, 1900 եմ ասում, 2000, լավ է, հին մարդ եմ, բայց ոչ են ասած, լավ, 2018 թվականի ապրիլից ես խոսել գրել եմ Մամլում և հեռուստադերության և ախոսում եմ ասել, ես հոգնել եմ այլևս իրենց տեմ խոսելուց։ Իրենք պիտի գնան և մենք պիտի անենք տալ։ Մենք գերագույն խորհրդի պատգամավորներս, ովքեր հռչակեցինք Հայաստանի Հանրապետության անկախությունը, այս էպոքները անկախությունը ոչնչացնում են։ Մենք Տեր ենք մեր անկախությանը, մենք մեր ժողովրդին պիտի ասենք, որ մենք իզուր ենք ժողովրդից նեղանում։ Ժողովրդից չպիտի նեղանար, պիտի նեղանար նրանցից, ովքեր առաջնորդում են ժողովրդին, գործ պիտի անել, բավական է խոսել, պիտի հեռանան այս վերջը, խմբակը, այս խմբակը պիտի հեռանա։ Հայաստանի Հանրապետությունը քանի տեղ վերջնականապես չի ոչնչացել, չի դառել Թուրքիայի ինչ է գրշում, վիլայետ, այլ, հա, բանը հասնում է այնտեղ, որ Պարսկաստանի հոգևոր առաջնորդը մատ է տալիս և ասում է, որ բանի Սյունիքի միջանցքը ձեր չտակ մտքերով չացնի հանդարց։ Եթե հիշում եք Ռուսաստանի և Թուրքիայի այլ նախագաների հանդիպման ժամանակ, հոգևոր առաջնորդը բանը հասել է այնտեղ, որ բարսիկներ դուց պաշտպանում են, բարսիկներն են, ես պաշտպան կախում, պարկ ու բատին վիրենց, այո։ Ինչև է, միտքս ավարդեմ, խոսքս ավարդեմ, այսեր է մեր Սամվել Պետրոսյանը ջավախքից ինձ ասեց, որ դու խոսես, ասա, որ ջավախքը ձեզ հետ է, Սամվել ջան շնորհակալություն, հա, մեր Սամվել Պետրոսյանը ստեղ է, ինչև է, շնորհակալություն Էդգար Ղազարյանին, Էդգար ջան, շնորհակալություն օրվա համար, ուրեմն ես դիմում եմ մեր ժողովրդին, սիրելի ժողովուրդ, Աստծով սիրում, ես գիտեմ, որ դու քո տանը նստած բան ես, այսպես, ողնակից ես, որ այս իշխանությունները գնում, եթե անում է իշխանություն դնենք են, ասեն որ իշխանություն, այո, տանը նստած դու ուզում ես, որ գնում, բայց դուրս արի այդ քո զգացողությունը դրսում, ծույս դուր, պարտադիր չէ ելույթ ունենաս, պարտադիր չէ գորաս ներկայել, խնդրում է, կորցնում ենք մեր պետականությունը, ներկայելի, սիրելի ժողովուրդ, Աբովյանը կասեր իմ սրդի սիրական ազգ, ոդի ել, կորցնում ենք մեր պետականությունը, շնորհակալ եմ։